Ողջունում եմ բոլոր նրանց, ովքեր մեզ նոր են միացել գործարալիքի եթերում ներուժ հաղորդաշարն է, այսօր մեր հյուրն է լրագրող, մայր Տաթև Խաչատրյանը, ողջույն Տաթև։ Ողջույն Լիաննա։ Տաթև, մենք միանգամից անցնենք դուի, որովհետև գաղտնիք չէ, մենք կոլեգաներ ենք, մենք իրար ճանաչում ենք, չէի ասի վաղուց, բայց այդուհանդերձ այնպես տպավորություն է, որ վաղուց, դե արդեն գրեթե մի տարի կլինի։ Արդեն գրեթե մի տարի կլինի, ինչ դուք եկաք Հայաստանի Հանրապետություն։ Ես գիտեմ, երևի թե հենց այդտեղից էլ սկսենք, հա, խոսենք վերջին տարին, երբ որ Արցախում շրջափակման մեջ էր Արցախը, իդեպ Հայաստանում հիմա արդեն հետ հայաց գցելով, որովհետև երբ որ այդ շրջափակումը գցեց, մենք լրագրողներս այստեղ հետևում ենք լուրերին և կարելի ասել առաջնագծում էինք ինֆորմացիոն, մենք գիտեինք, թե ինչ է կատարվում, բայց հիմա արդեն հետ հայաց գցելով, ինչ որտեղ մեկնաբանություններ կարդալով, ես հասկանում եմ, որ Հայաստանում բոլորը չէ, որ ունեին ադեկվատ պատկերացում այն մասին, թե Արցախում ինչ է կատարվում։ Կար մտավախություն, որ չափազանցնում էին, որ սա մեդիա խայծ է, ինչ-որ դրսի ուշադրություն Արցախի վրա գրավելու համար, այսինքն որ մենք բոլորս ձև ենք անում, թե Արցախում իրականում վատա։ Այ որպես մայր, ես դու փոքրիկ տղա ունես, ես գիտեմ, ինչ էր իրականում առաջին, երբ նոր էր սկսվել, արդյոք կար պատկերացում, թե ինչ է ձեզ սպասում։ Չէ, չկար միանգամից պատասխանեմ, որովհետև եթե կհիշես, կար նախադեպ, երբ որ փակեցի մի քանի օրից բացեցին, ու այդ տպավորությունն էր, որ պատմությունը կրկնվում է, բայց առաջի անգամ հենց դա տեղի ունեցավ, մենք հասկացանք, որ հնարավորագամի օր, որ դա չլինի պահի տակ, այլ լինի մի քիչ այն չի հնչում, բայց ընդմիշտ, այսինքն ընդմիշտը սենց է, փակում էին, ինչ-որ նախադրյալ էր ասվում, որը եթե կատարվում էր, պետք է բացվեր, չէր կատարվում, չէր բացվում, ու բնականաբար այս անգամ այնպիսի նախապայման էր, որ հնարավոր չէր պարզապես դա զիջել, այդ էն էր, որ պետքա վերցնեիր դու ադրբեջանական անձնակի, պետքա քո ինքնությունից հրաժարվեիր, որը աբսուրդ էր պարզապես, ու պետքա ապրեիր այդ դրոշի ներքո, ոնց որ ոչ մի բան չի եղել, այնինչ արդեն իրար հետևից քանի, այսպես ասած, կոտորած, որտեվ այլ բար երևի ճիշտ չի կիրառել, ուժերի այդպիսի անհամաժեքության պայմաններում ուրիշ բար կիրառելի չէ, իհարկե մեր տղաները մաքսիմալ պատերազմին մաքսիմալ ներդրվել են, մասնակցել են, զոհվել են, չգիտեմ, սխրագործություններ են արել, բայց ամեն դեպքում դա 1:10 կամ 1:15-ի դեմ էր, և դա չի կարելի հավասար պայմաններ համարել։ Որ ասացիր պասպորտ, ես օրինակ հիշեցի, ինձ համար միշտ մի քիչ աբսուրդ է եղել այդ պնդումն էլ, որ այ իրանք թող դառնան ադրբեջանի քաղաքացիներ և կունենան բոլոր են ազատություններն ու իրավունքները, որոնք ունեն ադրբեջանի քաղաքացիները, ինձ մոտ հարց է ծագում, իսկ ի՞նչ ազատություններ և իրավունքներ ունեն ադրբեջանի քաղաքացիները։ Համաձայն եմ հետը, հատկապես նայի, այս դեպքում դա ուղիղ իրենց հասարակությունն է, այդ իրենց հայրենակիցներն են, նույն լեզվի կրողը, նույն մշակույթի եւ այլն եւ այլն, եւ այդ մարդիկ զրկված են իրենց տարական իրավունքները իրացնելուց։ Ազատ խոսքի մի քիչ այդ իրավունքից օգտվողները միանգամից հայտնում են բան, այո, վերջերս էլի նախադեպերը, այո, Civilnet-ին, որ միանգամ հոդված էր տվել, այդ տղան վերադարձավ Ադրբեջան ու իրեն տեղում ձերբակալեցին, ու արդեն նախադրյալներ կան, երբ որ այլ երկրում են նույնիսկ հանդգնում ձերբակալել, կարծես թե մինչ այդ նման բան չկար, այսինքն հիմա երկի որը քարոզում է բացարձակ ատելություն քո նկատմամբ, քեզ կվերցնի իր թևի տակ, իհարկե դա մեծ սուտ էր և նախատեսված էր հենց միամիտների համար, մենք Արցախում այդքան էլ միամիտ չենք, մենք հասկանում ենք, թե ինչ է դրված կշերքի նժարներին, և այդ 9 ամսվա բոլոր տառապանքները մինչև վերջ պատվով կրելու ամբողջ իմաստը այն էր, որ ինչ տարբերություն մահ այս ձևով, թե մահ այն ձևով, որտեվ նայել էլի մեզ համար հավասարազոր էր մահվան, որտեվ դու քո դահիճին ասում ես, այո, դարձին իմ տերը, այսպիսի մի բան, ու եղավ են ինչ եղավ, ինչ մնում է քո այն մյուս հարցին, որ ասում ես ադեկվատ չէր իրականությունը ընկալվում, այո, այդպես էր, բազմից ինքս եմ բախվել այդ նույն խնդրին, երբ որ այդ ժամանակ շատ հարցազրույցներ էի տալիս, ավել շատ վերածվել էի ոչ թե հարցազրույց վերցնողի, այլ հարցազրույց տվողի, որտեվ հասկանում էի, որ դրա կարիքը կար, ու շատ էին լինում, երբ որ լրագրողները, ովքեր, ինչպես դու ասացիր, ամենա ինֆորմացվածներն են սովորաբար լինում, նույնիսկ նրանք երբեմն այնպիսի աբսուրդ հարցեր էին տալիս, որ այսպես լացդ գալիս էր, էլի, օրինակ ասում են, իսկ
իրոք ճիշտ է, որ ճանապարհը փակ է, ասում են, իսկ իրոք ճիշտ է, որ ուտելիք չկա, այսինքն դու զարմանում ես, քեզ թվում է, որ եթե դու դրա մեջ ես, դու դա ապրում ես, դու դա ցուցադրում ես, այդ մասին խոսում ես, ուրեմն դա բոլորը տեսնում են, բոլորին ամեն ինչ պարզ է, բայց չէ, քո ասած կային մարդիկ, որ մտածում էին, որ դա ինչ-որ տեղեկատվական արշավա, որ իրականությունը ավելի մեղմ է, քան նկարագրվում է, երևի իրավիճակը փոխվեց այն պահին, երբ որ արդեն սովամահության դեպք եղավ Արցախում, դրանից հետո կարծես մի թեթև սթափվեցին մարդիկ, բայց էլի կային մարդիկ, որ դա էլի ներկայացնում որպես ինչ-որ PR խոտ, ես դա չեմ պատկերացում էլի, այսինքն մարդուն տենց սպանել են, զուտ որ… Հա չէ, մտածում են դա երևի մահացել է մարդը ու մենք որոշել ենք արդյոք տվել, ես օրինակ ես շատ եմ մտածել այդ մասին, թե ինչի էր մեզ մոտ այդ անհավատության պահը, հա բացի այդ հոգեբանական, որ չես ուզում վատին հավատաս եւ այլն, ինձ թվում է այստեղ Ալիևի վարած քաղաքականությունն էլ ասա շատ արդյունավետ գտնվել, որովհետեւ եթե կհիշես, այդ ամեն ինչը սկսվեց մի աբսուրդ բանից, որ էկո ակտիվիստները Ադրբեջանի էկոն հենց ջանդամ ակտիվիստներ Ադրբեջանում, հա, որ եկել էին եւ հետո այն ռուսի գլուխը հայտնի ռուս աղավնին, հա, գլուխը ջարդած, որ այդ տատին է տավարում էր այդ աղավնին, ես հույս ունեմ այդ կադրերը որ գտնենք, կհիշենք, կդնենք, հա, այդ կողքից այնքան աբսուրդ թատրոնի տպավորություն էր թողում, որ դա մի տեսակ քո բաննելա, չէ, փոխում այդ ընդհանրապես իրականության մասին պատկերացումը, ու եթե մի կողմից տենց թատրոն են ցույց տալ, քեզ թվում է թե իսկ կարող է այս կողմից էլ իրանց պատասխան թատրոննա, անգամ եթե այդ կողմը քո կողմնա, դու ոնց որ այդ աղճատված իրականության մեջ ես, դրա համար չես հասկանում։ Այո, ամեն դեպքում այդ փակ տարածության վիճակը իր դերը խաղացել, այսինքն եթե դու ֆիզիկապես կարողանայիր գտնվել այնտեղ, դու քո աչքով դա կտեսնեիր ու կֆիքսեիր, բայց երբ որ քեզ պատմում են կամ ցույց են տալիս, դու չգիտես իսկ կադրի են մյուս կողմում ինչ վիճակ է, գուցե օրինակ ես իմ սառնարանի ապրանքը հանել եմ, այսպես դատարկ նկարել եմ, բայց իրականում կամերան երբ որ գնում է, ես նորից տեղն եմ դնում, այսինքն դա կար, ես հասկանում եմ դա, բայց միևնույնա դա ինձ համար պատճառ չի, որովհետև եթե կհիշես Սարի Բաբի դեպքից հետո այն փոքր այսպես ասած անցքն էլ որ կար ու այն ամենաանհրաժեշտ դա գալիս էր այն դեղորայքը առանց որի անհնար է, եւ այլն, դա էլ ստոպ գնաց ու ամիսներ շառնակ այդ վիճակն էր, այսինքն երբ որ միինչեվ այդ գիտենք որ գոնե մի անցք էսպես կար ու հետո այդ էլ չկա, 120,000-ի հաշվարկով բնական է թե ինչ խայտարակ վիճակ պետք է լիներ, այսինքն եթե միինչեվ այդ էլի այդ կարծիքը կարար տեղ ունենար, դրանից հետո արդեն չպետք է տեղ ունենար, բայց ուներ, բայց ինձ թվում է հիմա դա արդեն էական էլ չի, հա, երբ որ Հայաստան, Հայաստանի Հանրապետություն, հա, ես դա միշտ շեշտում եմ, որտեվ չգիտեմ, իմ մոտ է քարտեզը, դու չգիտես իրականն է, իմ մոտ մանկանա, մանկուց, հա, դպրոցից ես դա էլ էինք օրինակ քննարկում, որ այս Արցախի կորուստը օրինակ ավելի մեծ մամայիս տարիքի սերունդի համար ավելի հեշտ ոնց որ մարսեցին, ինչի համար, որովհետև իրենք հիշում են ժամանակ, երբ որ Հայաստան չկար, երբ որ կար խորթայլ, այսինքն քարտեզը իրանց կյանքի ընթացքում մի քանի անգամ փոխվել է, քարտեզը այսպես մեծ էր, հետո դարձավ Հայաստան, հետո Հայաստանին կծվեց Արցախ, իմ սերունդը աչկերը բացել է այդ Արցախով Հայաստանի քարտեզն է տեսել, մենք այլ ուրիշ քարտեզ չունենք, մնացած բոլոր քարտեզները մեր մոտ եղել են պատմական, եւ մենք այդ պատմության դասերը չենք սովորել, հա, մեր համար մի քիչ ավելի դժվար է, այսինքն քարտեզը ոնց որ անթադ, եթե առանց Արցախը ոնց որ պակաս է, մի բան սխալ է, հա, ուղղեդ քեզ այդ նշան տալիս է, դրա մասից միշտ շեշտում եմ, հա, Հայաստանի Հանրապետության տարածք էսպես, երբ որ եկաք հիմա արդեն որպես արցախցի այդ խնդիրների մասին բազմիցս ենք խոսել, բայց կա մի հատ առանձին ուղղություն, որի մասին հենց էս պոդկաստի ժամանակ շատ ենք խոսում եւ հենց նպատակը դա, այ որպես ծնող, մի բան մեծ մարդու համար էլ է դժվար ադապտացվել ինչ որ նոր տեղում, թեկուզ ինչքան էլ բոլորս հայ ենք եւ քաղաքից քաղաք ես փոխում, դժվար է, այ երեխաներ, այ քո տղայի օրինակով կամ ձեր բարեկամների երեխաների օրինակով նայելով, ինչ դժվարություններ են իրանք տեսել, ինչն է իրանք համար ավելի բարդ եղել ստեղ։
իրականում դա ըստ տարիքային լրիվ տարբեր է, օրինակ իմ տղան, որ եկանք հաջորդ, չէ, եկանք ու էստեղ լրացավ իր 5-ամյակը, իր համար շատ ավելի հեշտ էր, քան դեռահասների համար, դեռահասները լրիվ գիտակցում էին ինչ է կատարվել իրենց հետ, հայրենիքի կորուստ, ընկերների միջավայրի, ընտանիքում իրավիճակի փոփոխություն, ֆինանսական խնդիրներ ու դեռահասները առանց են էլ, որ եթե սախ իդեալական ալինում, գիտես թե տեղից դժգոհ են կյանքից, հա, պատկերացրու ինչ ծանր վիճակ էր, գիտեմ դեռահասներ, որ միչև հիմա շարունակում են աշխատել հոգեբանի հետ, որոշները կամաց-կամաց հաղթահարում են, որոշներն այդ փուլի վրա են, բայց այստեղ նաև շատ կարևոր դեր ունեին ծնողների և հարազատների, ընտանիքի անդամների դերը։ Օրինակ, իմ երեխայի տարիքակից մեկ այլ երեխա գիտեմ, որ ամբողջ օրը այսպես կարողալացի, ասի, ես ուզում եմ վերադառնալ, ես իմ Արցախն եմ ուզում, բայց նա նրանից չէ, որ իմ երեխան անզգամ է կամ այդ մյուս երեխան շատ զգայուն է, ոչ, դա այն մասին է, որ երեխան ընդհատեսնում է տանը լացող մարդիկ, ովքեր այդ մասին խոսում են, անդադար հիշեցնում են, ու երեխան իր վրա է պրոյեկտում այդ ամենը։ Իմ ընտանիքում մի քիչ ուրիշ է, երբ որ սկզբից եկել ենք, իհարկե դժվար է էմոցիաները զսպել, բայց պայմանավորվեցինք կամաց-կամաց, այսպես ասած, ընտրել ժամեր, լացելու ժամը մեզ մոտ երեխային քնածնելուց հետո էր, այսինքն հա, բոլորիս համար դժվար է, բայց ինչ ենք մենք ստանում, եթե երեխային այդքան ծանրացնում ենք հոգեպես, որտեվ ինքը միայն իր էմոցիաների համար չի նեղվելու, այլ ընտանիքի մյուս անդամների։ Այդտեղ մի հատ ուրիշ բան էլ կա, չէ՞, օրինակ ասում ես, ես մտածեցի, որ երբ որ անդադ այդ խնդիրը, այսինքն որ Արցախ վերադառնալու, հայրենիք կորցնելու խնդիրը բարձրացվում է, երեխայի մոտ կարող է ձևավորվի տպավորություն, որ օրինակ, ես դպրոցում ունեմ խնդիր, որովհետև ես Արցախում չեմ, ես, ասենք, այս տղայի հետ ընկերություն չեմ կարողանում, որովհետև, այսինքն բոլոր խնդիրները, որոնք իրականում Արցախում լինել չլինելու հետ կապ չունեն, հա, միջանձնային է, եւ այն ինքը կարող է մտովի տանի կապի դրա հետ, ինչպես օրինակ հիմա ցանկացած մարդ, որ գնում է հոգեբանի մոտ, մտնում են անցյալ ծնողներին, են հիշում պրոյեկտում ողջ խնդիրները, կամ մեր առօրեական, որ մարդկանց մոտ թվում է, թե որ այ եթե իրան գնան, դրա հակառակն էլ կա, չէ, այ եթես գնամ արտասահման, իմ բոլոր խնդիրները կլուծվեն, այսինքն տեղանքի հետ են կապվում, իշտ է, իրականում դա չի նշանակում, որ ես բամբակի կողմնակից եմ, այսպես ասած, ու իմ երեխայիս թաքցում եմ իրականությունը, ամենևին այդպես չէ 20-ից հետո, այդպես չի նաև 23-ից հետո, ես իրեն ուղակի իր հետ խոսում եմ այդ մասին այն ժամանակ, երբ որ ես զգում եմ, որ ես այդ պահին պինդեմ, չեմ լացելու, չեմ, չգիտեմ, երեխայի մոտ ինչ որ սենց տխուր ասոցիացիաներ չեմ առաջացնել, օրինակ ասում եմ, որ ասում եմ, օրինակ կարոտել եմ, ասում եմ, որ ես էլ եմ շատ կարոտել, շատ կարևոր է ամեն ինչ անել, որ հետ դառնանք, անթադ խոսում ենք այն մասին, իր սենյակն ենք հիշում, իր պարտեզը, որ ինքը մտապատկերում դա ունենա, որտեղ գիտեմ, որ եթե հիմա լրիվ մոռանա, հետո էլ հետ չի բերի, ինչպես գիտես, մեծանում ենք, հիշողություն հիշողության մասին է լինում, հիմա եթե դա էլ չեղավ, կլինի 0, իսկ 0-ի համար ոչ մեկ չի պայքարում, իսկ ես ուզում եմ, որ ինքը պայքարի իր իրավունքի համար, դրա համար դոզավորված ճշմարտությունը ասում եմ, բայց նորից եմ շեշտում, չեմ ասում այնպես, որպեսզի ես դրանով իրեն վնասեմ, ես չեմ ուզում, որ քո ասած խնդիրներին ինքը բախվի դպրոցում, ինքը պատասխանատու է իր կյանքի համար, անկախ նրանից ինքը Արցախում է ապրում, Արցախից դուրս է ապրում, թե որտեղ է ապրում։ Դպրոցում ասացիր բախումներ, ես գիտեմ, եւ ես գիտեմ, որ դուք ձեր հեղինակային ոդքասթի ժամանակ դրա մասին խոսել եք, արցախցի այդ հայաստանցի այս տարբերակումը դնելու մասին, մեզ համար դու էլ գիտես, հա, որ գոնե մեր միջավայրում, եւ ես համոզված եմ, որ ես մենակ չեմ, հա, մենք մեծամասնություն ենք, սա մի քիչ նորություն էր, հա, ինչ որ side effect էր, որ տեղի ունեցավ այդ տեղահանումի արդյունքում, որ մենք զարմացել ենք, այսինքն մենք գիտենք, որ Հայաստանում կան նման մարդիկ, բայց որ դա կարող է ինչ որ թափ ունենա, կարող է դա ինչ որ երևա, դա չամաչեն մարդիկ արտահայտվեն, չենք մտածում, ու երբ Լիլիթը Բորիսի հենց այս նույն տաղավարում էր ասաց, որ հարևան տատիկը չի թողնում, որ իր թորնիկը իր երեխայի հետ ընկերություն անի, որտեղ արցախցի է, ինձ համար սա ինչ-որ ալմոլորակային, հա, տեղից էր, ինչ-որ չլսված բաներ,
դու ինքդ բախվել ես նման խնդիրների հետ։ Հենց այսօր այդպիսի մի խոսակցություն արդեն եղել է, իմ խմբագիրներ եկել աշխատանքի, ասենց մտնում եմ իր էջ, տեսնում եմ այսպես վրթովված գրառում ա արել, ինքը սովորաբար միշտ ասում էր, ինչու եք այդ մասին շատ խոսում, ինչքան թմբկահարենք, այնքան ավելի վատ կլինի, եկեք լավ դեպքերից խոսենք, ու ինքը միշտ այդ կողմով էր գնում, ու հենց երեք ինքը այդպիսի գրառում էր արել, մի հատ շատ լավ նյութ էր, թե ինչպես ա Հայաստանի հայը, Արցախի հայերի համար, մի ողջ ընտանիքի համար ինքը իր կենտրոնում տունը թողել է, անժամկետ ասել է մնացեք, վեշերը հավաքել է, դուրս է եկել, և իրենք չգիտեն էլ այդ մարդը ով է, գնացել է հյուրանոցում ամնացել, թե ունի բարեկամ, ում տանն ամնացել, պարզապես այդ մարդը տեսել է, որ մարդիկ անելանելի վիճակում են, ու իր տունը զինչել է այդ մարդկանց, ու ասել է, մինչև տուն կգտնենք, ես ոչ մի ժամկետ չեմ դնում, շատ sense ոգևորված բոլորս տարածում էինք, այսպես ասած տարածելով սերը, ու այսօրվա արդեն այդ դեպքը եղավ, երբ որ ասում եմ մի 30-ի կարգի տղամարդ իր տենց 3 հոտ, 3 տարեկանոտ երեխային ասում էր, երեխան մոտեցել էր, որ շանը սիրի, ասեց հեռու մնա այդ շնից, Ղարաբաղցիներից էլ հեռու կմնաս, դրանք էլ են շուն, ու այսպես շատ զարմացել էր խմբագիրս, մոտեցել էր, ասում էր, ես արցախցի եմ, ի՞նչ խնդիր ունեք արցախցիների հետ, ասեց ոչ մի խնդիր չունենք, մենք ենք բոլորս Ղարաբաղցիներ, ի՞նչ խնդիր կա, այսինքն այդ տղամարդը ոչ միայն այնքան անադեկվատ էր, որ 3 տարեկան երեխայի մեջ մաղձ էր մտցնում, մի հատ էլ երբ պահը եկավ պատասխանատվության, ինքը չասեց օրինակ լավ եմ արել կամ չգիտեմ կներեք, որ սենց եմ, այլ տենց մարդու աչքերի մեջ նայելով իր խոսքը սենց լրիվ փոխեց, այն որ շատ անհասկանալի իրավիճակ էր, իհարկե տենց դեպքեր կան, փոխվել է իմ վերաբերմունքը դրանց, այսինքն սկզբ ու վստահ եմ շատերիս Արցախից եկածն, որովհետև սկզբնական շրջանում դու շատ խոցելի ես, ու ամեն այդպիսի փոքր բանը քեզ համար սենց մի հատ շատ մեծ խնդիր է երևում, բայց միևնույնը ամենածանր պայմաններին էլ իմունիտետ վաղ թե ուշ գալիս է, իմ իմունիտետը ինչ որ չափով եկել է, օրինակ եթե այս դեպքը լիներ, այս դեպքի մասին ես տեղեկանայի 3 ամիս առաջ կամ 6 ամիս առաջ, հաստատ ավելի շատ էմոցիոնալ կտանեի, իսկ հիմա ես գիտեմ, որ պարզապես կան այդպիսի դեպքեր, ու ավելի այսպես հանգիստ եմ։ Ինձ իրականում շատ հետաքրքիր պատասխան տվեց մի արցախցի աղջիկ, մեր հյուրերից մեկը, off the record, հա, այսքան ձայնագրությունից դուրս, ասաց, գիտես, երբ որ ես գալիս էի սեպտեմբերին Հայաստան, ես մտածում էի, որ հայաստանցի արցախցի են անելու տարբերություն, ասում է, հետո ես եկա Հայաստան և հասկացա, որ Հայաստանում բոլորը իրար տենց են անում, հայաստանցի արցախցի են անում, սյունեցի լոռեցի են անում, տավուշեցի սևանցի են անում, իրար կողքի գյուղերը իրար անուն են դնում, ասում եմ ես հասկացա, որ սա հայաստանցի արցախցի խնդիր չի, սա ընդհանրապես հայկական խնդիր է, ներքին մենք բոլորս, ու ասում եմ ես էլ հիմա որ մտածում եմ, մենք էլ ասում ենք, որ հադրութեցի բան ենք անում, տարբերություն ենք դնում, այսինքն սա պարզապես այս դեպքում ինքը սրվել ավելի մասշտաբային է դարձել, իհարկե, ու այդ մեղավորների փնտրտուքի գործով բարձա, որ տենց ամեն մեկը ուզում է մի մեղավոր գտնի, որը հաստատ ինքը չի, դրա համար ինձ թվում է այս ամեն ինչը այդ ֆոնին է սրացվել, բայց միակ տարբերակը այս իրավիճակում պարզապես իմունիտետ ձեռք բերելն է, ու մենք մեր ոդքասթի ժամանակ մի անգամ Արցախի մարդու իրավունքների պաշտպանին էինք կանչել, դա դեռ նույնիսկ եթեր չի գնացել, ու ինքը շատ կարևոր միտքեր ասել այդ առումով, ասում է, երբ որ ես սովորում էի Հայաստանում, ինքը այստեղ ամերիկյան ավարտել, ասում էր, միշտ այդ խնդիրը ունեի, երբ որ գնում էի Արցախ, ասես լսում էի, բա հայաստանցիների, բան ու ես տենց միշտ պաշտպանում էի այնտեղ, որ ինչ հայաստանցի մենք բոլորս նույն ենք, բան, ու ասում էր, երբ որ գալիս էի այստեղ, այդ նույնի հակառակ պատկերն էր լինում, բայց այդ այնքան էսպես աննշան էր, քան հիմա ինչ որ կատարվում է, որ շատ մեծ է տարբերությունը, այն ժամանակ մի տեսակ սենց խաղարկային վիճակ էր, ինչ որ սենց բաներ էինք իրար կպցնում, բան, իսկ հիմա լուրջ իրոք խնդիր է, լուրջ խնդիր է, որին որոշները պատրաստ չեն բախվել, պատրաստ են քողարկել դա, այդ մասին չխոսել, թաքցնել, բայց իմ կարծիքով երբեք խնդիրը զուտ անտեսելով չի լուծվում։ Դու կարծում ես դա հասարակական խնդիր է, թե օրինակ կարծիք կա, որ հա իհարկե հասարակության մեջ ամեն տեսակի դրամատուրգություններ կան, բայց կա նաև մեդիա, չգիտեմ, ուղղորդվածություն ասեմ, կամ
տգիտության արդյունք, հա, անզգուշության արդյունք, որտեվ ես, եթե չեմ սխալվում, օրեր առաջ ԶԼՄ-ների դիտորդ այդ էթիկայի խորհուրդը անգամ հրապարակեց, հա, որոշակի, այսպես ասենք, իր դիտարկման արդյունքները հենց արցախցիների դեմ, չասեմ դեմ, հա, հակա արցախյան, այսպես տրամադրություններով լցված մեդիա արտադրանքի նկատմամբ ես հիմա չեմ ուզում ենք նշենք լրացման միջոցով, թիրախավորում չստացվի մեր կոլեգաների նկատմամբ, հատկապես որ չգիտեմ պատճառները, այսինքն դա վրիպակ է, միամտություն է, տգիտություն է, թե ուղղորդված քաղաքականություն է, բայց այ քո տեսակետը որպես լրագրող դիտելով, հա, մեր հայաստանյան մեդիադաշտը, ինչ է այստեղ ավելի շատ տեսնում։ Այն, որ արցախցիների ֆակտորը տարբեր քաղաքական ուժեր տարբեր կերպ օգտագործում են, դա միանշանակ է դա։ Հա, իդեպ թե լավով, թե վատով կապ չունի, միևնույնն է օգտագործում են։ Քանի որ ավելի շատ իշխանական լրատվամիջոցները հակա են, արդեն այն մյուս կողմն էլ ուզում է այսպես չափազանց արցախասեր երևալ, ու քանի որ իրենք էլ այդ կողմի վրա են շատ խորանում, արդեն այն նեյտրալ մասան, որ ոչ այս կողմնա, ոչ այն կողմնա, արդեն տեսնելու ով սրանց չափազանց սերը, նրանց չափազանց ատելությունը, ինքն է տենց մի տեսակ խառնվում է իրար, թե ի վերջո հիմա լավն են այդ արցախցիները, թե վատն են այդ արցախցիները։ Հա, մի տեսակ դրա մեջ էլ չէ, ինչ որ տգեղ բան կա։ Իհարկե։ Այսինքն մեր հասարակության մի մասը, մեր ժողովրդի մի մասը դարձելա մեր ներքաղաքական պայքարի մեջ քաղաքարտ։ Այո։ Ու կապ չունի դու Արցախի դրոշը թափահարելով ես այդ քաղաքարտը անում, թե հակառակը, դա մի տեսակ, չգիտեմ, էթիկային դեմ է, էլի չի կարելի վերցնել մի խումբ, թե լավ, թե վատ իմաստով իրան օգտագործել փաստացի քո քաղաքական նպատակների համար։ Որ եկանք ստեղ մի քանի ամսից հետո էթիկայի դիտորդ Մարմինը ուղեցույց լրագրողների համար պատրաստեց, ու ինձ դա շատ դուր եկավ, թե ինչ կետեր էր անդրադառնում։ Օրինակ, նշում էր, որ պետք չի այդ արցախցի լինել, այսպես շեշտադրել, աստվածացնել եւ հակառակը ինչ որ խեղճ տեսարաններ ներկայացնել, եւ այլն։ Հա, որ գրում էին ոստիկանները ծեցեցին արցախցի ցուցարարը։ Այո, այսինքն իսկ եթե վանաձորցի լինի, իրան պետք է ծեցես, կարելի է ծեցել, հա, այսինքն չէ էլի ի վերջո, ի՞նչ տարբերություն։ Այդ հատվածն էր, որ պետք է մեդիադաշտը հաշվի առնել, բայց հաշվի չի առնում։ Մեկ օգտագործում է դա որպես խղճահարություն առաջացնելու մեթոդ, մեկը ատելության ֆոնը սրելու, այսինքն ամեն մեկը մի ձևով է օգտագործում, այնինչ եթե չորրորդ իշխանություն ասվածը կա, դա պետք է լինի անաչառ լրագրություն, ոչ թե լայքաբազար, սենց ասած, կամ, չգիտեմ, դիտումների համար վաս։ Շատ բարի լայքաբազար։ Մի խոսքով, այդ շահարկումները ավելի սրեցին իրավիճակը, որովհետև երբ որ պարզապես գայինք, պարզապես առնչվեինք այս տեղի իրականության, օրինակ ինչ որ բան ա լուսաբանվում, պարտադիր չի, եթե դա կոնկրետ ուղիղ իմաստով կապված չի կոնտենտի հետ, ուրեմն պարտադիր չի նշել արցախցի, չգիտեմ, այս կինը, այս դժբախտ եւ այլն, պետք չի այդպես։ Ուղղակի եթե կա խնդիր, պետքա առանց ավելորդ հուզականության, այն որ չգիտեմ, ինչ որ մի երեխա հանկարծ հիշել է Արցախի, չգիտեմ, արջուկին լացել է, այդ լացը ցենց խոշոր պլանով, տխուր երաշտության ներքո, դա բացարձակ շահարկում է, որը ոչ մեկին պետք չի։ Դա նաև իր բացասական ազդեցությունն էլ չէ ունենում ներ արցախյան։ Ես այսպես ասեմ, հա, քանի որ խմբերում կամ որտեղ, այսինքն հիմնական արցախի խմբեր, ես նկատել եմ, որ կան մարդիկ, որոնք կարծես ուզում են, ես որպես, այսպես ասեմ, երկրորդ մասնագիտությամբ հոգեբան, դա էլ եմ հասկանում որպես պաշտպանական, հա, այսպես ասեմ, ռեակցիա, բայց ես տեսնում եմ, որ դա պատային է, հա, վիճակը, որ կարծես ուզում են փակվել այդ համայնքի մեջ։ Այո, դա իր երկու պատճառը ունի, մեկը այն, որ դու կորցրել ես քո ֆիզիկական տարածքը եւ այսպես դա կոմպենսացնես մարդկանցով։ Այո, այդ թիվ մեկ պատճառն է, եւ թիվ երկու պատճառը, որ դու զգում ես, որ այդքան էլ ընդունված չես, դա քեզ վրա ազդում է, դու փախչում ես միտեղ, որտեղ քեզ չեն պիտակավորի, քեզ կսիրեն, քեզ կընդունեն, այսինքն այս երկու ֆակտորները կապ ունեն, բայց դա ինձ թվում է ժամանակավոր հարց է, որտեվ այդ հարցը կար 15 թվականի եղեռնից հետո, դա կար, չգիտեմ, Բաքվի եւ Սումգայիթի ջարդերից հետո, դա կա նաեւ հիմա, ու եթե այդ մարդիկ, օրինակ, Բաքվից փախստական հայերը վաղ թե ուշ ադապտացվել են, ապրել են, ուրեմն մեզ մոտ էլ այդպես լիներ։ Ուղղակի խնդիրը այն է, որ ժամանակը մեր դեմ է աշխատում։ Այն ժամանակ շատերը, ովքեր էստեղ չընդունվեցին, գնացին, չգիտեմ, տարբեր աշխարհով, մեկ իրանց համար տարածվեցին ու ուծացվեցին։ Մեկը, եթե քո երեխան ծնվել է
օտար պետությունում մաքսիմում ինքը կիսահայ լինի, այ իր երեխան հաստատ հայ չի լինելու, որտեվ ինքը այլ մշակութային միջավայրում, այլ լեզվական միջավայրում է մեծանում ու դու չես կարող ստիպելով իրեն պահես տվյալ ազգի կրող։ Օրինակ դա է պատճառը, որ ես շատ հակված եմ, որ ամեն ինչ անեմ, որ հնարավոր լինի շاؤنակեմ իմ ընտանիքի կյանքը Հայաստան, որտեվ ես հասկանում եմ, որ դրանից դուրս մոռանում ենք Արցախ վերադառնալու մասին, որտեվ միակ քո շահերի պաշտպանողը, միակը ով կարող է այդ հարցը բարձրացնի, դա Հայաստանի Հանրապետությունը։ Այո, այսօր իշխանությունների մակարդակով այդ պատրաստակամություն, ասեմ, թե վախ, ասեմ, չգիտեմ որն է պատճառը, գուցե պատճառները շատ են, բայց իշխանությունները փոխում են պետությունները, ազգը մնում է։ Այո, այո։ Դա դրամ այդ շատ հետաքրքիր հարց դու բարձրացրեցիր, ինքնության հարցը, որտեղ մենք ինքնությունը շերտերով ա, չէ՞, այսինքն կա տեղային ինքնություն, ստեղ դու արցախցի ես, ունեցի ես, չգիտեմ, լորեցի ես, կա այդ վեր, այդ ազգային ինքնությունը հայ ես, հիմա Արցախից գալով Հայաստանի Հանրապետություն այդ տեղային ինքնության մեծ շերտ կորցնում հաստացի, հա, հա, բերել եք լեզուն, ես ենթադրում եմ, չգիտեմ, կհարցնեմ քեզ, հիմա դուք տանա երեխայիդ ինչպես եք խոսում, այ ինչպես ես այդ խնդիրները որպես մայր, հա, հասկանալ եմ, որ մաքսիմալ իր մեջ նաև արցախցու ինքնությունը պահել, դե հայ ինքնությունը միջավայրը կպահի, եթե մնում եք Հայաստանում, պահումը, այսինքն այստեղ մի խնդիր եք մենակ լուծում, հա, պահել արցախցու ինքնությունը, եւ ինչպես եք այդ խնդիրը լուծում, այսինքն ինչ չես անում։ Թիվ 1 նախապայմանը դա տան ներսում բարբարով խոսելն է, եւ նույնիսկ դրսում, եթե դու ես երեխայի հետ իհարկե լի նույն ձևով քո բարբարով շարունակում ես, դա է շատ կարեւորը, որ հենց միայն բարբարը, եթե ինքը նույնիսկ շատ էսպես ասած չխորանա այլ ինչ ու ոնց, մեկա ինքը միտեղ կհայտնվի, որտեղ օրինակ բարբարով բար կասի ու մարդիկ ասեն՝ «Վայ, դու Արցախից ես»։ Հա, այսինքն այդ թիվ 1 նախապայմանը կա, որ բարբարով ենք խոսում, բայց կա դրա մյուս կողմը, երբ որ ես զգում եմ, որ ինքը, եթե օրինակ 7 հոգով ենք մենք ապրում, եթե 8-րդը եկավ ու չեղավ Արցախից, ինքը սկսում է գրական խոսել այդ մարդու, այսպես ասած, խաթր, ու նույնիսկ ուզում է, որ մենք նույնպես այդպես խոսենք, այսինքն ես զգում եմ, որ ինքը մի տեսակ երևի մտածում ասում, այս մեր տնեցիները չեն հասկանում, որ պետքա հասանելի լեզվով խոսեն, երևի ինքը դեռ չի հասկանում, թե ինչ կարևոր է մեզ համար բարբարով խոսելը, այ դա եմ պահպանում ու պահպանում եմ, փորձում եմ պահպանել իր հիշողությունները, այսպես վերադառնալով հիշում ես, որ սիրում էր ես տեղը գնալ, հիշում ես, օրինակ, յուղի ես ինչ հատվածը եւ այլն, բայց միշտ լուսավորի տակ, որտեվ ես չեմ ուզում, որ դա լինի տարապանքի ինչ-որ վիճակ, էլի դա պետք է լինի լուսավոր կետ, որին դու ձգտում ես, որտեվ տարապանքի հետևից ոչ մեկ չի ուզում գնա, դրա համար ես չեմ ուզում այսպես ինչ-որ տարապյալ մտքեր, իհարկե ասում եմ, որ հիմա այնտեղ ապրում են ադրբեջանցիները, մեր տանը, մեր բնակավայրում իրենք են ապրում, բայց դա ժամանակավոր է, երբ որ արդեն մենք կուժեղանանք, մենք կունենանք մեր ռեսուրսները, մենք հետ կվերադարձնենք։ Այսինքն այդ պատմությունը անթադ կա, ներկա է, բայց ոչ այնպես, ինչպես մեր հարևաններն են անում, այսինքն ատելություն չեմ սերմանում, չեմ քարոզում, որտեվ սովորաբար այդ ատելությունը, երբ որ դու երեխայիդ մեջ սերմանում ես, ինքը մենակ թշնամիների հանդեպ չի սերմանվում, ընդհանրապես մարդու էությունն է փոխվում, իսկ ես չեմ ուզում, որ իր էությունը, չգիտեմ, փոխվի, որտեվ տեսնում եմ, թե ինչ տխուր է, օրինակ այն վիդեոները, որ տեսնում ենք ադրբեջանական, չգիտեմ, օրինակ պարտեզներում, այսպես տարական դասարաններում, շատ տխուր էր էլի, երբ որ երեխան, որը դեռևս չի հասկանում, թե որտեղ է գտնվում եւ ինչ է անում, ինչ որ այսպես ռազմատենչ հայտարարություններ անում եւ այլն եւ այլն, այսինքն այդ ամեն ինչը չափազանցություններից նույնպես պետք է խուսափել։ Փողոցում նկատողություններ կամ ինչ-որ, այսպես ասենք, ոչ հաճելի իրավիճակներ եղել են Արցախի բարբարով խոսալու համար։ Այո, այդպես բարբերաբար լինում են, իրար պատմում են, կիսվում ենք փորձով, բայց ես չեմ ուզում շատ անդրադառնամ այդ բացասական դեպքերին, ինչքան պատմես պատմվելու է, ու երբ որ շատ դա ենք պատմում, երբեմն տպավորությունը, թե մենակ դա ենք տեսնում, դա չենք տեսնում, ուղղակի այն լավը, որ կատարվում է մեզ հետ ստեղ, մենք դա ընդունում ենք բնական, այսինքն մենք ուրիշ բան չենք էլ սպասում, որ գալիս ենք, կամ որ վատն էր անսպասելի, վատի վրա ենք մի տեսակ շատ ֆիքսված, բայց
Օրինակ այն, որ ես ու դու հիմա այստեղ նստած խոսում ենք այսպես, դա եւս այն մասին է, որ կա այդ դրական միջավայրը, կան մարդիկ, ուղղակի մեր էությունն է այդպես։ Օրինակ ես միշտ նշում եմ, որ այնպես չի, որ սա միա կողմանի է, ատելությունը ծնում է ատելություն, եւ այն երկրորդ կողմը փոխադարձում է վաղ թե ուշ։ Ես տեսնում եմ, օրինակ ես վերջերս գրառում էի արել երթուղայինում մի դեպքի մասին, երբ որ երեխան գրկին հորը տեղ չտվեցին, այսինքն մայրը նստել էր իր մոտ 8 տարեկան երեխայի հետ, այդ խոցելի խավի համար նախատեսված երկու տեղը, եւ պատրաստ չէր դասիջել, գոնե մեկ, օրինակ երեխային գրկեր են մյուսն էլ, մի խոսքով դա չի կարևոր, այլ մեկնաբանություններում, օրինակ ին որոշ արցախցի ֆրենդներ, ընկերներ չասեմ, որտեւ ես այդպիսի ընկերներ չունեմ, գրում են, դե դրանք այդպիսին են, դե հա մենք տեսել ենք, որ իրանք այդ, եւ այն, ես այսպես հարցում եմ, իսկ դրանք այդ ովքեր են, ինձ թվում է մենք բոլորս նույն հայն ենք, այսինքն նենց չի, որ դա միակողմանի է, բայց հանուն անկեղծության պետք է ասել, որ սկզբից սա էր, հետոնա, իհարկե դա չի նշանակում, որ եթե ամեն ինչ հակառակ իմաստով հատ լինի, այսինքն այնպես ստացվի, որ օրինակ դու գայիր Արցախ ինչ որ այսպեսի ֆորս մաժորային իրավիճակում, այնտեղ դա չեր լինելու, հնարավորա, որ ոչ թե հնարավորա, այլ ես գրեթե վստահ եմ, որ նույն իրավիճակն էր լինելու սկզբից այն կողմից էր լինելու, հետո փոխադարձվելու, իհարկե, այո, դրա համար միանշանակ դու հենց դա այն չափանիշն է, որ մենք բոլորս նույնն ենք եր կասկածելու բաներ չկա, հա, ես ոչա փչացած ցուց մնացել, երկուստեղ ճիշտ է, այո, այդ վիճակն է, հա, լրիվ այդ վիճակն է, ինչ ես կարծում, դա ժամանակավոր է կանցնի։ Մինչևերջ դա չգիտեմ կանցնի թե չէ, բայց միևնույն է, երբ որ մի հարց կա, դրա շուրջ խոսում են, ի վերջո հոգնում են, չէ՞, խոսել։ Հա, ես հույս ունեմ, որ այս ենի ակտուալությունը ասենք, կգործնի ակտուալության, այդ հույս ունեմ ամեն դեպքում։ Շատ լավ, ես որքան տեղյակ եմ, մեր ժամանակը մտնում ու ավարտին, ես որքան տեղյակ եմ, քո տղան դեռ դպրոց չի գնում, այս տարի կգնա, այս տարի առաջին անգամ, կա ինչ-որ մարտահրավերներ, որոնց մասին դու լսել ես, դու պատրաստ ես, թե կարծում ես, որ ամեն ինչ հստակ կանցնի, ոչ մի խնդիր չի։ Իրականում, քանի որ ինքը պետական դպրոց չի գնալու, այլ մասնավոր դպրոց, որտեղ ես չեմ ուզում պարզապես չստացվի, որ գովազդա, դրա համար անուններ չեմ տալիս, բայց ես հատուկ ընտրել եմ այնպիսի միջավայր, որտեղ ներառականությունը մաքսիմալի վրա է, այնտեղ հաստատ վստահ եմ, որ չկա արցախցի սյունեցի եւ այլն խոսակցություններ, ու ըստ այդմ երեխաները առողջ մտնոլորտում են լինելու, ու չեմ կարծում, որ ինչ որ ինցիդենտ կլինի, գրեթե վստահ եմ, որ չլինի, բայց գիտեմ, որ շատ երեխաներ շուտով բախվելու են այդ խնդրին, ու պետքա որ տանը երեխային մի քիչ ամրացնել, հետո ուղարկել, ասել, որ հնարավոր է ինչ-որ մարդիկ ինչ-որ սխալ արտահայտություններ անեն, դու ուղղակի վստահ եղիր, որ դա քո մասին չի, որ դու ամենախելացին ես, ամենալավն ես, ու որ այն, որ քո արցախցի լինելը ոչ մի բացական երանգավորում չունի, ինչպես օրինակ չունի լորեցի լինելը, չունի գյումրեցի լինելը, ու երեխան պետք է այդ վստահությամբ գնա, որ ինչ էլ ասեն, այդ աստիճանի ծանր չտանի, քան եթե առանց պատրաստվածության գնա։ Այստեղ մի քիչ բանն է, չէ՞, ուսուցչի դերն էլ է։ Իհարկե, որտեվ անցած տարի իմ աղջիկա դասարանում եկան, կարծեմ, եթե չեմ սխալվում, երկու արցախցի երեխաներ, ու իրանք տենց շատ տենց ուրախ ընդունել էին, որ մենք նոր ընկեր ունենք, նա եկել է մեզ մոտ Արցախից, իմ աղջիկ անգամ եկե պատմում էր, որ Արցախից աղջիկ է եկե, ինձ մոտ էս տպավորություն էր, որ իրա մոտ տպավորություն էր ստեղծել, որ ինչ-որ հեքիաթային թագավորությունից երեխա է եկե իրանց մոտ, քանի որ ինքը փոքր էր, չէր հասցրել այսքան պատկերացում հասնել ընդհանրապես Արցախի մասին, մեծը ստե գիտե, փոքր չէ, տենց պատմում է, գիտես, ասում ենք Արցախից է եկել բան մասը, այդ ուսուցչի դրական դերն է, ուսուցչի ազդեցություն էր, եւ կա դրա հակառակ կողմը, երբ որ օրինակ ուսուցիչը կոմպետենտության իր սահմանը պատրելով երեխային ասում է, դե դուք թողեցիք եկաք, դեռ հաս երեխային, որը ամենայն հավանականությամբ այո, պրոստը որոշվում է, լի ոնց է հայտնվել այդ իրավիճակում, ու ինքը ամեն դեպքում խոցելի վիճակում է, ու դնել եւ այդպես մանրանալ երեխայի հետ հաստատ չարժե, հատկապես որ քո վերաբերմունքը տարածվելու է մյուս երեխաների վրա, որոնց համար դու հեղինակություն ես, ինչ էլ չլինի, մեկա այդ տարիքում համենայն դեպս մեր ժամանակ տենց էլ մենք մտածում ենք, որ տենց դասատուները ամենագետ են, եւ իրանց ամեն մի խոսքը որպես վերին ճշմարտություն ենք ընդունում, երբեմն նույնիսկ ավելի բարձր ենք դասում հեղինակային առումով, քան ծնողի խոսքը, մտածում ենք դե մեր դասատուն զուգարան չի գնում ինքը
մենակ դպրոցում ապրում, դասավանդում, ուզում եմ ասեմ այս ֆակտորը, ինչպես ասեցի, շատ բանա, չէ՞, ոնց է դա կոչվում, համբարձվում է գրադարանի մեջ, թե այո, ինչ է ուզում ասել, ինձ թվում է, երևի թե սա էլ ասեմ, խոսանք մի երկու բառ ու վերջացնենք, որովհետև նայ այ ռուսներից էլ կար, չէ՞, նեղացվածություն, բայց չգիտես ինչի, երբ որ այդ հոսքը եկավ, ավելի շատ մենք տարբերակում էինք Ռուսաստանի կառավարությունը հասարակ ռուսներից, ինչը բարի է, ինչը լավ է, հա, մենք չենք մեղադրում եկած ռուսներին, որ այ դուք մեզ դավա եւ այլ եւ այլ, բայց չգիտես ինչի արցախցիների դեպքում կառավարությունը, ավելին ձեզ ասեմ, Հայաստանի կառավարությունը նախքին ու հասարակ մարդիկ սենց միավորվել են, սա ինչ որ ոնց որ ինքնախարազանման տարբերակ է, էլի, չէ, որովհետև ոնց որ մենք մեզ չկարողանանք ներել։ Ճիշտ ես ասում, ավելին ճիշտ է, այդպիսի դեպքեր եմ հանդիպել երթուղայինում, երբ որ մի կին բղավում էր մի հատ հաշմանդամ տղամարդու վրա, քանի որ ռուսերեն էր խոսում, ինքը վստահ էր, որ դա հենց ռուսա, ասում էր՝ «Դուք որ մեզ էսպես արեցիք», եւ այն պարզվում այդ մարդու ուկրաինացի։ Ու իրականում ինքն էլ է տուժվել այդ նույն ռուսների ձեռքից, սենց ասած, ու կաշմար էր, եթե նույնիսկ ինքը ռուս է, դա ոչ մի բան չի փոխում, էլի, այսինքն մարդկային մակարդակը պետքա զանազանել քաղաքական մակարդակից, այսինքն դու կարող ես օրինակ, չգիտեմ, ես հասկանում եմ, դու կարող ես օրինակ որոշակի հարցեր ունենաս Արցախի կառավարությանը, հա, ասենք, իսկ ինչու սենց ոչ ադեկվատ որոշումներ ընդունվեցին, իսկ դու կարող ես ունենալ, բայց դա ասենք Հադրութեցի գյուղացին, թե դրա մեջ ինչ կապ ունի, հա, օրինակի համար Հադրութի կողքի գյուղի բնակիչը, դա մի քիչ ուրիշ է, էլի, միանշանակ համաձայն եմ։ Շատ լավ, շատ շնորհակալություն, ներուժ հաղորդաշարներ եթերում, այսօր զրուցում ենք լրագրող, մայրիկ, արցախցի և պարզապես լավ մարդ Տաթև Խաչատրյանի հետ, շատ շնորհակալություն, ես Լիանա Խաչատրյանն եմ և մենք բարեկամներ չենք, մենք պարզապես նույնազգահարն ենք կրկում, այո, և կոլեգաներ ենք, շատ շնորհակալ եմ։ Ես եմ շնորհակալ հաճելի զրույցի համար։